Տեղափոխվեն Ուկրաինա, երկրի գրեթե ամբողջ տարածքում առավոտից օթային տակնապ է հայտարարված։ Ռուսները հայտնում են, որ Լուգանսկում թեժ մարտեր են, իրենց բանակը գրադով հարվածներ է հասցրել ուկրաինացիների դիրքերին և հետ մղել հարձակումը։ Այս գիշեր ուկրաինական բանակը հարվածներ է հասցրել նաև Նովակախովկա շրջանին։ Ի դեպ, ՄԱԿ-ը թարմ տվյալներ է հայտնել խաղաղ բնակիչների շրջանում զոհերի թվի մասին։ Պատերազմի սկզբից 9083 խաղաղ բնակիչ զոհվել է, 15779 մարդ ստացել է տարբերաստիճանի վնասվածքներ։ Thank you.